Բայց հանկարծ այդ սերը չհամեմատվի Աստծո սիրո հետ։ Հանկարծ չհամեմատվի։ Դու կարաս հենց հիմա փորձես քո ներսում այս հարցի պատասխանը ստանաս։ Որպես ծնող, օրինակ, դու պատրաստ ես քո երեխու համար կյանքդ տաս։ Հիմա անկեղծ դու քո ներսում մտածի, Հիսուսի համար պատրաստ ես կյանքդ տաս։ Այստեղ կերևա արժեքներդ։ Դու քո մեջ չեմ ուզում պատասխանես։ Դու քո մեջ այդ հարցի պատասխանը տուր։ Քո երեխու համար, եթե ասեն, գիտես ինչ կա, երեխուտ երկու պոշկայա պետք։ Երեկամը պետք երկու, թե չէ մահանում ա, քո երեկամները կտաս, կտաս կմահանաս, իմանալով, որ հաստատ ապրելու ա։ Բայց եթե Հիսուսը գա գիշերով երազիկ մեջ ու ասի, ինձ քո երկու պոշկան ա պետք, Աֆրիկայում մի հատ երեխու տալու համար, այդտեղ Հիսուսի համար պատրաստ ես մահանաս, այդտեղ երևում ա, ով ա ավելի արժեքավոր քո մոտ։ Ով ավելի արժեքավոր, պարզ գրած աստեղ, հա։ Գիտեք, ես հայր եմ, երկու հատ աղջիկ ունեմ, երկու աղջիկ ունեմ, աղջիկներն է գիտեք, պապաները իրանց հերոսներն են, չէ։ Գիտեք, չէ, աղջիկները ոնց են սիրում իրանց պապաներին։ Բայց ես նենց չեմ ապրում իրանց համար, որ ես իրանց հերոսը լինեմ։ Ես սովորական մարդ եմ, ես հերոս չեմ։ Ես գիտես ամեն ինչ չեմ անում, լավ թող երեխու զուզածով լինի, մենակ պապան իր աշկին լավ է երևա։ Չէ, չպետք էր, բայց տամ մենակ երեխես, այնքան հպարտ մարդիկ կան, ամեն ինչ անում են, որ իրանց երեխու աշկին լավ է երևան։ Հանկարծ, որ ասի իմ պապաս ինձ ոչ մի բան չի մերժել, ամբողջ կյանքում մենակ լավն ա եղել իմ համար։ Գիտեք, ես նենց չեմ պահում ինձ, որ ես իմ երեխեքի հերոսը լինեմ։ Ես սովորական մարդ եմ։ Ես ամեն ինչ ուզում եմ անեմ, որ իրանց հերոսը Հիսուսը լինի։ Այ էդի նորմալ ա։ Էսի ա իրականությունը։ Բայց կարամ չէ, որպես ծնող նենց անեմ, որ իրանց դուրը գամ, հա գամ, հա գամ, պապան մեր հերոսն ա, տեղով աղջիկները պապաններին շատ են սիրում։ Չէ, սիրելիս։ Մենք մեկ-մեկ կարանք շատ դառը խոսակցություն ունենանք, կարանք նստենք, երկար զրուցենք, ոչ լավ, կարամ նենց զրուցեմ, որ իրանց աշկից ընկնեմ էլ մի պա։ Գիտես ինչի, որովհետև ես իրանց հերոսը չեմ, չեմ էլ ուզում ունեմ։ Թող իրանց հերոսը Հիսուսը լինի, այդ պահ տեղ ենք ասել, ուրեմն նշանակում ա, ճիշտ եմ դաստիարակել։ Ասում ա, եթե մեկի համար ինձ, մեկը իր երեխուն կամ ծնողին ինձանից շատ ա սիրում, ուրեմն ինձ արժանի չի։ Ես նենց պետք անեմ, որ իմ երեխեն արժանի լինի Հիսուսին, չէ՞։ Ոչ թե արժանի լինեմ ես իր առաջ, այլ ինքը արժանի լինի Հիսուսին։ Այսինքն արժեքներդ վերադասավորի սիրելիս, եթե տեսնում ես մի տեղ մեկը առաջ է անցել Հիսուսից, փոխի տեղերը։ 38 խոսքում ասում է, եւ ով որ չի առնում իր խաչի հետևից գալի, նա ինձ արժանի չի։ Սկսի կամաց կամաց խաչդ վերցնել, որ ծանրությանը սովորես, հա սիրելիս։ Դի կամաց կամաց է ծանրությանը, խաչը թեթև բան չի, խաչը ծանր ա։ Բայց պիտի կամաց կամաց է ծանրությանը սովորես, կամաց կամաց սկսի խաչդ վերցնել, ու քո խաչը սիրելիս, քո հարբեցող ամուսինը չի։ Մեր հայկական ասացվածք ասում է, իմ խաչն ա, տանում եմ, սուտ ա, քո խաչը չի, դա քո տանջանքն ա։ Հա՞, քո խաչը գիտես որն ա, գնաս Հիսուսի հետևից, մաքրվես, տիրոջը զոհաբերվես, շարժվես տիրոջ հետ, թողես վատը քո կյանքում, այս ա քոնը, քո բաժին խաչն ա։